Ես փոքր տարիքից գնացել եմ ծնողներիս հետ, մենք երեխաներով մեզ էլ էին տանում թեյի հավաքման։ Բոլոր ծաղիկների հոտը շատ հաճելի է, բայց չքաղած ուրցի հոտը շատ հաճելի է ու շատ սուր է, եւ որ դաշտից հավաքում ես ու միանգամից այդ հոտը շնչում ես, շատ հաճելի զգացողություն է։ Չորանոց թեյարանի գաղափարը սկսել ենք 2022 թվականին։ Գաղափարը ի սկզբանե եղել է մայրիկինս, եւ քանի որ մայրիկը շատ էր սիրում թեյեր հավաքել, այդ պատճառով որոշեցինք հիմնել ընտանեկան բիզնես։ Բիզնեսում հիմնականում զբաղվում են կանայք, հավաքում ենք 6 տեսակ թեյեր։ Թեյերի հավաքչության սեզոնը սկսվում է մայիս-հունիս ամսից մինչև հոկտեմբեր-նոյեմբեր ամիսները։ Թեյի հավաքը կազմակերպում ենք այնպես, որպեսզի չվնասենք բնությանը եւ հենց բույսին, որպեսզի հաջորդ տարի եւս հնարավոր լինի բերք ստանալ։ Մկրատների կամ դանակի օգնությամբ ենք կտրում, առանց վնասելու բույսի արմատը։ Մեր թեյերը նաև մատակարարում ենք գյուղի հյուրատներին։ Սիրում եմ դաշտի ընդարձակ տարածքները, որ շատ հաճելի է այդ բնությունը վայելել, սարերը, երկինքը, արևի ջերմությունը, ամեն ինչ շատ հաճելի է զգալ։